Analici, Egnavor, Ammenagarov, Ammenastert, Astuzor, Parker, Kogutyun, Bormezi, Aisor, Arjani, Rav, Dar Fandecin, Patrakim, Regata, Kuvil, Ansnol, Dar Fan, Vot Jamere, Gernank, Vot Shapat, Neregan, Orere, Gam Amistere, Heratarcinel, Anzazem, Orere, Hin Darvan, Yevverchin, Sur Badrakne, Oras Darvan, Matusanein, Avotasats, Reshtaganur, Reshtagaparpar, Havatimer, Koranderen, որպես թյուրախագույն աղոտ և սամոս աստուծով գարակեին սերով, պարկ ես իմ, պարկ ես ասված, որ մեզի արժանի դրիր այս որվան, դեսանք, վգայեցինք և փորձարության անցնող դարվան տացքին, անցանք դժվար օրերը, փորձությունները, նեղությունները, դրդությունները, հավանապար որ սնսուցինք սկերի հավատացյալ հավատքի ընգերմը, յանքի ընգերմը, ասկագանմը, պարեգանմը, ծանոտմը, լսեցինք ահավոտ ահավիրկները աշխարի դրերմուն, ոչ խաղալ միջագին, պոտորիկներում, չուրի հեղատներուն, թե այլ ունտերական ակտապներուն և փորձությանց եղանք մասներից, եղանք մերգա, այդ պարկ աստուծով, որ մեզի այսօր արժանի դրավ, իր վերջին այս տարվան սուրբ և ամմահ պատրակին ներկա կրկնվիլ, հուսալով, աղոթելով, որ պացվող նոր դարին պերե պարիկ, ժամանակը չէ որ գիտի պոխվի, ժամացույսը իր ժամերը պոխէ, մարդն է, որ պետք է պոխվի, իմ աստ նվադակ և արդին դա այն շնորդներում, այն գյամքի մարասված մեզի դված է ասաշխարի վրա։ Անհոր և որդվով և հոգույն սրպո ամեն։ Անվոր ունի իր ունեցածը բիդի ավելանա, իսկ անվոր կիչ ունի իր այդ ունեցած կիչը բիդի արնովի և դրվի ամոր, որ շատ ունի, իսկ այդ ամբետ ձույլ, անդարքև, անդողնահար մարդիկը թուրս հանեցեք խավարի մեջ։ Շատ այլապանական խորի մաստ ճշմարտությունը երևան կերելու, մարդիկը թաստիարակելու աժնյական մութմն է, որ Քրիստոս իր աշակերտներուն և զինք շրջապատող ժողովրդին այսպես խոսեցավ։ Մեծահարուստ մարդ նգար, պիտի հեռու օտար երկիր երթար, կանչեց իմ ծառաները, և սա հիմա պիտի երթամ, այնց թուք իմ դնդեսներս եք, վերագացու բատասխանատուներ, մեկուն դվավ հինգ լումա, գտնակ ումանս էլ, տրամս էլ, դոլարս էլ, յուրովս էլ, մյուսին դվավ երկու տահեգան, իսկ երորդին մեկ,
Եվ սա կործանեցեք, կործանության թրեք, աշխատեցեք, շահարգեցեք, բիդի վերաթարնամ, չսավ եվ բիդի վերաթարնամ, այդպես ագախ ծկելով իր խոսկը ազատ ծկեց եվ մեկ մեծավ։ Շատ ժամանակ երբ վերադարձավ եւ գնաց աշխատության ամբողջ 5 առաջին սար սա 5 կտերն էր ինչ եղավ 5 մնաստր էր եկեցի 5 տրամբ էր էի դերսա երբ որ կացիր աշխատեցա շահարգեցի եւ 5-ը առավել 5 կերավ ահա 10-ը քեսի մտամ, ոսա շատ ապրիս, ավադարին, լավ ճարան։ Եկրորդ որ երկու առաջեր, սա դերին, կու դված երկուքըտ, կու պասագայությանը աշխալեցա, հոգ տրի, եվ երկուրը շայեցա, ար քեսի չորս տրան։ Թունար ապրիսի սալ, թունար շատ լապր երես, Երոցին գանջեց սավ կեզի, որ մեկ կվել էի, ուր այդ մեկը, ինչ կրիվ, դեր սավ ես բաղծա, գիտեմ, որ թուն խիստ մարդ ես, գորսնցները բաղծա, սրտովեցա, եվ բահեցի, պան մջրի, անգիտան եմ ձյուն ծարա, ոսնուր այդ մեկ հատըտ, այդ մեկ տրամը, Եվ հանցնե տասին, որ կիտե է, իրեն դրվածը արդյունավոր է։ Քրիստոսի այսօրվան առակը շատ այլապանական խորիմաս և մեզի ուղված է, որիս թակավորեն, նխակահեն, զիվորագանեն, հայրավենեն, դատոյդոսեն, եպիսկովոսեն, վարդագական կանայեն, թպիրեն, կործավորեն, սագավակեն, որին ավար Մարդկային էր կարողականությանը, մարդկային էր շնորդներում արդացոլացումը, մարդկային ասվոտ ված վարքերներում ամենքսալ ասվով ոմի հոգին ունին։ Այդ հոգին ասված մի անդված է։ Եվ իր ոս ժանում էր մարդներ, բայց նաև էր հոգին է մեզի յուրականությունիս դաղանդումը շնորդ մտված է, գրնա մեկ շնորդ ունենա կամ երկու կամ հին կամ 10-ը, կարևոր չէ թե ինչ շնորդ ունիս, քիրի քրագանության, երկեցողության, քարոզախությության, քուշակության, մարգարեության, արվեստի, արհեստի, յուրականջուրս դաղանդ շնորդ ունի, չի ամենքը որ կարողություն ունի, շնորդ ունի։ Թե մենք ինչպես աստոտված այդ պարի շնորդը, եթե մեր մեջ են հանենք, շնորդը հանենք, վատությունը, չարիրը, Սատանան իր չաղությունը գրեցն են դեղ, եթե առակինությունը մեր մեջ են դուրս թերենք, շնորքը, կարողությունը, լավի, տրագանի, իմացողությունը մեզ մեր բարմենք, մորությունները հողը ծվարի, ծուլություն, անհողություն, անլապերություն, անհավատություն, անասվածություն, Հոնգը լեզվին քանի բարված են մեր մեջ են աստո շնորդները, աստվածային մարկերները։ Today is the last sermon and last divine liturgy of this year. We witnessed this last year during the months, during the time. Lots of events. And they all are gone today. We cannot change time, review or revive divine
so many things maybe. We lost a family member, or we lost our health or our business. We've been in tribulation and in turmoil in so many areas. Even the world itself is in turmoil today. Nations against nations for the benefit of each nation, for each individual, for each group. Exploitations. And for that reason, Jesus tells us this allegorically, with inner meaning, the parable of the minas, or the talents. And he said, there was a man, a rich man, maybe a prince. He was going to far country, and he called upon his servants, and he said, I am leaving you for a while. I'm going far country. Have this money for you. 5 talents, $5 maybe, or 500, whatever. The Bible says 5, 2, and 1. And use, and make it use. Use this money while I am God. Some of the theologians, they say that He's going apart or beyond, or he's going far country, also signifies, symbolizes the day of ascension, the day of the ascension and the day of the coming of the Holy Spirit. That Jesus Christ was ascended into the heaven and he sent his gifts with fiery tongues, the gift of abilities, wisdom, power, preaching, teaching, announcing the good news, celebrating the good news of victory, of resurrection. But in this case, it's not that we're working on and thinking about in detail. God, the giver, the source of talents, graces, gifts, life-giving. He gave us life, and also to each an individual, to each of us, he gave us a talent, ability. There's no one within us that doesn't have any kind of ability or talent. Singing, praying, teaching, as writer, author, artist, so many other fields. God gave us one or more talents, graces, gifts, and he's gone. He left us free. He gave us the freedom to use what he gave us as humans. We're different from the animals, with our free will, ability to decide, reasoning, and make choices. And after a while, this rich man came, and he called his servant and said, give me your account. Give me the account that I gave you, the money. The fine that he received, fine says, Lord, I worked, and here is 10. With the 2 says, here is 4. And 1 that he had won, he said, I knew that, and I know also that you were someone very rude, severe person, and was afraid, and I was afraid from you, and I kept the money. Here the money, here the one that you gave it to me. And he said, you lazy, ungrateful. Take from him the one money, the one talent, and give it to the one that has 10 to explore and to further his mission and his activities
elaborating and working hard. The rich man here signifies and symbolizes God Himself, Jesus Himself, that He showed us and gave us, each of us, a talent, a grace, a gift. And we are free how to work. The parable and also the gospel says that we are also the dinner. Stewards. We are the stewards. We are not the Lord of our belonging, of our talents. We are only the stewards. Either financial or moral or spiritual. Real. We are the managers, supervisors, whatever God gave us. Why our people, the Christians, the baptized, they're indifferent from the Word of God, and they are apart from the church, from His teachings, because they emptied their inside, they emptied their heart from Lord's words, and increased or put, assembled worldly things, money, pleasure, drug, music, all secondary issues and values. Someday we're going to give account of our life, our deeds on this earth. He'll come. We're free to choose, and we're responsible whatever choose or whatever we choose in this life. We're responsible of our life and our deeds. Araçin ay parus martyr Christos asvazikne Gyanki dritche Shnorki yev davutsneru pashkutche Hoki dvovanesi Amen yurakanchur Christonia vor gmagrdvi yer orujan anov Christos e gertuni bardavor e azvo dvats ay shnorka parinura vgayutuna sera khavutuna yev azvo avetanana karosen Փրկության ավետարանը կարոսեն, իր ունեցած տաղանդները մեկ կամ երկու կարևոր չէ, նույնիսկ մեկ տաղանդ ունեցողը, դե նույնիսկ գործընծնե, ռիսկ կնելով գործընծնե այդ մեկը, պիտի քովվի, քանի ջիկ կրավ, մղում տրավ, նպատակ տրավ իր կյանքի մեջ, աշխատի, սովվի, լներ, ես քիչ բան ունիմ, հասակս կարգե, միտքս քիչ մտգար է, ուշկը սորվին, ուշկը պրնեմ, պետք է դասան կամ գարտան, որ բան միտքս մնա, բայց հետևողական աշխատանքով, ջիքով, շարականները չեն գիտեն, նոր շարականի սորվին, ջիք տնես, զողողություն կսե, ժամպիտ տնես, մտի գնես, սորվիս, որ այդ մեկը երկու ըլլա, երկու երեք ըլլա, ապա թե ոչ, ունեցածը դարի գործընծնես, երբ կմնաս։ With this parable, Jesus usually speaks with parables, taking from life, from their daily life, in order to give the message, direct message, information about the heavenly, about the spiritual life and spiritual welfare that awaits us after we pass this life. It is figurative, allegorative meaning of this parable, as I said. Why the gospel and today's sermon is about these talents? Because it is last day, last sermon, last divine liturgy, last mass of this year. Give the account of your life.
Give the account of your last weeks, months, hours, days, account. You received the whole year, a gift from God. How you used, you abused, or you used for the benefit of God, humanity, your church, your community, your house, your home, your school. If, as a judge, if I judge, I say, as nation, as community, we didn't do our duties. We didn't meet the needs. We didn't perform as we should perform and use our talents for the benefit of our nation, our government, our church, our community, our family. Discussion disputed or distributions. All this came today to an end. And a new day will open, a new year will open a few days ago, tomorrow. What shall we do? What concerns we have? What we didn't do and we are to do, or we used to do, or to have to do these coming days and weeks and months? What resolution are we going to take for this new year? God showered us the life, the health, maybe. How to increase our health? How to increase and meaningful our life? A meaningful life. Today, as a nation, in this community, we have maybe 40,000, 30,000 Armenian families. They're not interested coming and say, give thanks to Almighty God, that thank you, Lord, that you gave this one year for us. Although we passed through tribulations, sufferings, difficulties, but thank you, Lord, that I'm here and give thanks for you, Almighty love, Almighty man loving, omnipotent God, providence as in providence, you led us to this day. Thank you for your grace. We are an ungrateful nation. We are an ungrateful community. And this is a time to reconsider our life. Empty our hearts, our mind from negative attitudes. Instead, fill it with positive graces and gifts. Man loving, friendship, prosperity, hard work, wisdom, virtues. Then our life will be meaningful next year. I stood down and I told Bertin Babarakin, tell us some what best ask, what best hamayin, what best is a no, what best amend megas, ir gara olacağım megas. Ama ne şey üzerinde? Polonsar tell us some where barda olacağım smash, what best anhat nev, what best hamayin, what best kasma gelgen çoğun, what best ask. Her ilken gara parel önce bespük. Şat pan tebrikçan ne çeğer? Uzak isim farkı bir yalan çıkarız. Anda tebrikçan, kaşana tebrikçan, çoğu korkutçan, anas vazutçan, an havalutçan, boha gelutçan, ke alkolor, molutçunlara ver baskın ve çeğen, gayin gayin ve bir havana tabi girmem de gayin. Merhaba da gülçünle, kitsine, maksetsine, arzladılar şunu yere, kara uçun yere, dökme çamaşlanan kov, hede bolganı çan, artına bu renk, badıga per tarzın renk, zaray uçyan, siro, yara uçyan, hokul, aslı zo, takal uçyan,
մարդոց սրտերեն և կյանքերեն ներս վերաբերելու, հանում ազդով ավետարանին պարի լուրը դարացվելու, ինչ հրած է այս տարի, որ ազդով լուրը դարացվել։ Բայ պստադիկն է, որ շոգապարսում կուկա, որ դիկնասը կուկա, որ չմիրներ կուկան, որ շողորդը կուկա, որ երդասատներ կուկան, ինչ տեսակ կետեղեցի է, Քրիստոնեություն եք ուզեն, ինչ տեսակ, ծևական, արդախիմյան, այս եկեցի մեզի համար է շենքը, քարը, իմա շուն եթե դուք չլակ։ Գիրախոլյան ունիմ, կան աշերկա, կսանյանասում ամոչեն մերջևեցի, անդարդերություն դսեմ այլ, անդարդերություն ամեն մագարդակի վրա։ Ասկային, եգերցական, գազագերցական, ենգերային, գազագերցական, դնդեսական, որով դեն մենք աստուզոս սերեն բարբոված ենք, ազո պատկաններեն, խոսքերեն բարբոված ենք և աշխարին ամութներով մենք ուտելեցեցեր ենք, աշխարին ամութներով անմգարար, անմաս, շխորով, խանկարած եք մեր ներսիքին, անդիսիներում Քրիստոսը սավ կաբեցեք, իր մեկնալ բարեք, ինչ որ ունի, որ չինը ծավով դակրոցել, վախի ասելության, բենզին չունիմ, ժամանակ չունիմ, գիրակի է, հանգիսկիտն է, բատարվակները շատ է, այլ անսնանը սավաման, թերս կնած ետ իկաչեն Ահեն, եվ որ կատուդան, դիշմենք ենք, դիշմենք ենք, բահենք, ինչ որ ունի բայեցեք, բանկայի ընկանքներ բայեցեք, դունի հաշիները բայեցեք, որու համանք, եթե մարդկային արժեքներով չես ապեր, շնոտները չես տարայացներ, եթե ծայն ունիս, ազով պատին համար երկե, եթե ուստումսանելու գարողություն ունիս, պաստիանակեր, եթե աստավետալանի խոսկերը պասանդելու ուժողորդի սովեսներում շմորկ ունիս, ովեցուր, եթե ծնողք ես, ծնողական բատագալություն կատարյալը է, ն իմ դվածս ունարդինավորեցիր, եգոր իմ ուրախությունը սվայել է, թե մի դվայել է ուրախություն, որ դարվակիշերը հածակորերում ուրախություն, բայց ալիգա չէ իրան ուրախությունը, լույսեր դիմարին, կունալով զաղելը, կունալով լույսեր դի հանչին, Whatever you have, if you stay in your
same position and place would be set back. All asbabs tun vor inch vor hine gnorokes. Heavenly Father, you change and renew whatever is old. Renew me as nation, as church, as community. Norokovnutyans, norokia yevzis, robes ask an heart, irenik, the spirit, jovurt, and danik, to asvaz ir, norokutyan shumabelo norokemes, baykarelo marcharin, timatelo marcharin, khavarin, nolang buis, nolang av, irakayutyan, seanyavun, որոգ նյալեք, որ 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 նյալեք,